Ignacion, tămreniu terer, vacearum. Tu stor u căstneli martes. Du mega drumes materi mai geroce, vorofe te vna mera ce evci care o paști pambel. Băi, ce ce-mi tocmai vor duha asnerea în banet. Da, vacean. La faste bancă tec, duc nirea care cășat căzgac. Ies că paști pane mi-mi tărai baria, nu ne incel vor lini. Barze. Քիչ առաջ մի կին էր զանգել, այդ կինն անպայման ուզում էր քեզ հետ խոսել, ասաց, որ Իգնասիոյի մահվան գիշերվա մասին տեղեկություններ ունի, այդ կնոջ անունն Ինգրիդ է. Նա այդ գիշեր սա թողել էր այստեղ, երբեմն այսպիսի քարտերով կոկայինն են մասերի բաժանում. Նա քեզ էլ էր փորձել վաճառել. Ավելի լավ է հարցրու, թե ինչքան է գնել։ Ավելի լավ է գնացեք ու ինձ համար փաստաբան գտեք, լավ։ Ինչպես ես համարձակվում մեր տղային թմրամոլ անվանել, երբ ինքդ ես սիրում թմրանյութեր օգտագործել։ Իսկ եթե Իգնասիոն իրոք արել է այն բաները, ինչ ասում է Պավլոն, իսկ մենք հրաժարվում ենք տեսնել դա։ Լավ, բարի պարզ խոսել, եթե նույնիսկ դա ճիշտ լիներ, եթե նույնիսկ նա լիներ թմրամոլ ու արբեցող, ոչ ոք իրավունք չուներ սպանել նրան։ Ես կարծում եմ, որ դուք իրավունք ունեք իմանալ ճշմարտությունը։ Իգնասիոն թմրանյութեր չէր վաճառում, դա ծիծաղելի է, նրան բոլոր ճանաչողները դա լավ գիտեն։ Իրականում այդ գործով Պավլոն էր զբաղվում։ Պավլոն թմրանյութեր էր վաճառում։ Բայց ինչպես, Ինգրիդ, դու պատրաստ ես նրա դեմ ցուցմունք տալ ոստիկանությունում, դա շատ կարևոր է։ Սենյորա, Իգնասիոն և Պավլոն իմ տուն էին եկել ու իրենց հետ ամեն տեսակի թմրանյութ էին բերել։ Ես այդ մասին ոստիկանությունում ոչինչ չեմ ասի։ Ես միայն ուզում էի, որ դուք իմանաք։ Իգնասիոն անընդհատ ձեր մասին էր խոսում, նա շատ էր սիրում ձեզ և հիանում էր ձեզնով։ Սիրելիս, դու այնքան գունատ ես երևում։ Այո, գունատ, որովհետև ինչ թմրադեղ ասես, որ չի ընդունել։ Այո, մենք ամեն ինչ գիտենք, Անտոնին ես ցույց է տվել լաբորատոր քննության արդյունքը, դու արդեն մի քանի ամիս է ինչ օգտագործում ես։ Մենք ցնցված ենք, մենք տխուր ենք, մենք հիասթափված ենք։ Այո, շատ հիասթափված եք։ Իսկ ես… Եկեք հիմա չվիճենք։ Ոչ, թող խոսի, ես հետաքրքրությունից մեռնում եմ, լսում եմ, առանձնապես ոչինչ, դուք ինձ այնպես եք դատում, ասես ինքներդ կատարելության տիպար եք, խնդրում եմ, մայրիկ, դու միշտ առաջադեմ կին ես եղել, դու մեծ երազանքներ ունեիր, իսկ հիմա միայն այս մարդու վերնաշապիկներն ես արթուկում։ Այդպես մի ասա, ինչ էլ որ ես անում եմ, ձեր երկուսի համար եմ անում։ Իսկ դու, այրիկ, պարոն ազնվություն և արժանապատվություն, ինչու ինձ էլ մի քիչ չես տալիս այն մարիխուանայից, որ պահում ես քո դարակում, ինչ գործ ունես իմ դարակների հետ, քո կարծիքով ես նորացին եմ։ Ոչ, ինձ նման չէ, դրանք նույնը չեն, մարիխուանան մի բան է, այդ քիմիական աղբը, որով ուղեղը տես նստում, լրիվ ուրիշ բան։ Հիմա հասկանում եմ, երանի առաջ իմ անեի, մենք տանը միայն մարիխուանա ենք ծխում, մայրիկ, դա այնքան քաղաքակիրթ է, միայն մարիխուանա, իսկ ինչու դրանով մի քիչ բլիթն էլ չթխենք։ Դու չես հասկանում քո վիճակի մրջությունը, չէ՞, դու չես հասկանում, թե քեզ հետ ինչ կարող է պատահել։ Բարի լույս, դարձրի, նստիր, նստիր։ Ներեցեք, սա Հայմերի օսն է, լավագույն փաստաբաններից մեկը, նա լավագույնն է։ Ես մեղք եմ գործել, ես շատ ուժեղ հարվածել եմ մի մարդու։ Ես քեզ երբեք բռնության կողմնակից չեմ համարել։ Ոչ, բայց ես խելքս կորցրի ու հարցակվեցի նրա վրա, ես ուզում էի… Ահ, պադրը, երդվում եմ, ես ուզում էի… Սպանել նրան։ Ոչ, ոչ, բայց ես հաստատ ուզում էի զրկել նրան տղամարդկությունից։ Լսիր, Նորմա, արի մի կողմ դնենք հանելուկները, ում ես խփել և ինչու։ Ես խփել եմ Գաբրիելի պաշտպանին, ավելի ճիշտ Գաբրիելի նախկին հանրային պաշտպանին, որովհետև նա որոշ բաներ փորձեց անել ինձ հետ։ Նա ասաց, որ եթե ես գումար չունեմ, կարող եմ ուրիշ ձևով փոխհատուցել նրան։ Ես չեմ կարող կրկնել այն ամենը, ինչ նա ասում էր ինձ, դա անշնորհքություն էր։ Նորմա, դու գիտես, ես բռնությանը դեմ եմ, բայց հաշվի առնելով քո վիճակը, այն, որ տղատ բանտում է, որ դու ֆինանսական դժվարություններ ունես, ես կարծում եմ, ցանկացած բարի քրիստոնյա կցանկանար մի լավ դաստար կաշառակեր ու անազնիվ պաշտոնյայի ու խփեր նրա մի խոսքով, Հիսուսն անգամ կհասկանար, ուղղակի աշխատիր դա սովորություն չդարձնել, փորձիր ուրիշ ձև գտնել հարցերդ լուծելու համար։ Կփորձեմ, պադրե։ Վստահ եմ, որ դժոխքում առանձին տեղ կա տհաս հանրային պաշտպանների համար, Աստված նրանց ուղարկել է փորձելու մեր ուժը։ Այո, ես հենց ուժ է, որ չունեմ,
Padre, ինչպես եմ ապրելու իմանալով, որ որդիս բանտում է մի բանի համար ինչ չի արել, իսկ ես չեմ կարող մի նորմալ փաստաբան վարձել։ Իշիր, արդարությունը նաև աղքատների համար է, բայց նույնիսկ մեղավորներին կարելի է հաղթել, ինչպես օրինակ քո այդ պաշտպանին։ Ես այնպես եմ խփել նրա փորին, նրան տեղներ։ Այսօր շատ կարևոր օր է, որովհետև որոշվելու է Պաբլո Վալենսուելա Գարերոյի, Ֆրանսիսկո Գերերոյի հերոստանկերություններից մեկի մի շատ ազդեցիկ ղեկավարի որդու ճակատագիրը։ Մենք անշուշտ ձեզ տեղյակ կպահենք այն ամենին, ինչ վերաբերում է այս քրեական գործին։ Մենք ուղիղ ռեպորտաժներ կվարենք տեղի, ինչպես երևում է, ինչ-որ մեկը գալիս է։ Կլարա, Կլարա, կարող եք ինչ-որ բան ասել գործի առնչությամբ։ Խնդրում եմ։ Սանտիագո։ Շնորհակալություն։ Հասկանալի է, որ նրանք այնքան էլ մեծ հաճույքով չեն խոսի գործի վերաբերյալ։ Հարկ է նաև նշել, որ հետաքննության մեջ կտրուկ շրջադարձ է տեղի ունեցել, երբ քննիչների ուշադրության կենտրոնում հայտնվել է Գաբրիել Կաստրոն, զոհի մտերիմ ընկերներից մեկը։ Նա էլ երիտասարդ Վալենսուելայի նման ծանր վիճակում է հայտնվել։ Հենց այդ կոնկրետ թեմայի շուրջ, Ֆրանսիսկո, կարող եք մի երկու մեկնաբանություն անել։ Այո, այս պահին մեզ մնում է միայն լսել մեր դեմ ուղղված մեղադրանքները ու պատրաստվել պաշտպանության։ Ձեր որդուն մեղադրում են սպանության մեջ։ Մենք հավատում ենք մեր որդու անմեղությանը։ Իսկ հիմա ներեցեք։ Տեր և տիկին Վալենսուելաներ, եկեք ինձ հետ, խնդրում եմ։ Ներեցեք, Պաբլո Վալենսուելայի գործով վճիռն արդեն կայացվել է։ Դեռ ոչ, բայց սպասում ենք, որ ամեն րոպե այն կհրապարակվի։ Շնորհակալություն։ Սենյոր Պաբլո Վալենսուելա Գերերո, պաշտպանության կողմի փաստաբանի դոկտոր Խայմե Ռիոս Մադրիգալի և տուժող կողմի ներկայացուցչի Սենյոր Սանտիագո Ուրուտիայի ներկայությամբ ես ընթերցում եմ մեր կայացրած վճիռը։ Քանի որ դուք վտանգ չեք ներկայացնում ասարակության համար, մենք որոշում ենք, դուք կմնաք տնային կալանքի տակ հետաքննության ողջ ընթացքում։ Որպես լրացուցիչ միջոց, դուք առժամանակ զրկվում եք Գաբրիել Կաստրոյի հետ շփվելու իրավունքից։ Դա անարդար է, ես կբողոքեմ։ Ես դրան եմ հասնում, սենյոր։ 10 աշխատանքային օրվա ընթացքում դուք իրավունք ունեք բողոքարկել վճիռը։ Սենյոր, ես ձեզ համար լավ նորություն ունեմ։ Տնային կալանք, լավ է, կարող եք նան տուտանել։ Փառք Աստծո, դա իհարկե լավ նորություն է։ Շնորհավորում եմ, ես շատ կուզեի, որ արդարությունը բոլորիս համար լիներ։ Դուք տուն եք գնում, իսկ իմ տղան պետք է մնա այստեղ, չնայած նա բանտ է ընկել քո ստերի պատճառով։ Լավ, խնդրում եմ, Նորմա, հիմա դրա ժամանակը չէ, լավ, ներողություն։ Գրանք։ Ներեցեք, ներեցեք, կարող եք պատասխանել մի հարցի։ Գրանք։ Ինչ է լինելու Գաբրիելի հետ, անարդար է, Պաբլոն չպետք է տուն գնար։ Նրանցից ոչ մեկն էլ չպետք է դրսում մնա։ Ես դրա համար դեռ ամեն ինչ կանեմ։ Գնանք։ Կլարա, խնդրում եմ, ինչ եղավ։ Ուրիշ ինչ է ձեզ սպասվում, Կլարա։ Մեզ ասեք, խնդրում եմ։ Ինձ թվում է, քեզ համար ավելի լավ կլինի, եթե երեխայի հայրը Պաբլոն լիներ։ Ֆլորենսիա, դու չար ու անսիրտ մարդ ես։ Խնդրում եմ, ինձ մոտ էլ այդ դավաճանի անունը չտաս, որովհետև ես չեմ ուզում բարկանալ։ Թող մի բան հարցնեմ։ Միայն թե խնդրում եմ չբարկանաս։ Ինչու չէիք պաշտպանվում։ Դե պահպանակները հենց անցանկալի հղիություններից և սրավարակներից պաշտպանվելու համար են։ Ինչու դրանցից չէիք օգտագործում։ Ուզում ես իմանալ, թե ինչու։ Բայց ուզում ես ճշմարտությունն իմանալ։ Այո, լավ։ Որպեսզի իմ հիմար քույրը, որ ինձանից ավելի անխելք է, նույն սխալը չանի և հանկարծ չհղիանա, դրա համար չեմ պաշտպանվել։ Պատրաստ ես։ Մորաքույր, ես պետք է միայն ատամներս լվանամ։ Շտապիր։ Դու ինչ ես անում այստեղ, իմանուշիկ աղջիկ։ Իգնասիոյի բլոգն եմ թարմացնում, վերջին նորություններն եմ տեղադրում։ Լսիր, ինչ պատիժ տվեցին Պաբլոին։ Տնային կալանք։ Լսիր, վստահ ես, որ այն, ինչ անում ես, ապահով է։ Հանկարծ չընկնես այն ցնդածների ճանկը, որոնք համացանցում ինչ գարշելի բան ասես անում են։ Մորաքույր, հանգիստ եղիր, ես ոչ մի անձնական տվյալ չեմ ուղարկում։ Սա ինչ-որ մեկը կարող է կարդալ, կարող է ինչ-որ կերպ մատնել։ Ոչ, խնդրում եմ, տանը երկու լրագրողն անտանելի կլինի, Տեր Աստված։ Պատրաստ ես։ Գնանք քրոջիդ բալիկին տեսնելու։ Հաջողություն։ Ես շատ պարզ կխոսեմ, Պաբլո, տնային կալանքը քեզ համար պարզապես մեծ արտոնություն է։
Կարող եք բացատրել, որովհետև անկեղծ ասած ես չեմ հասկանում։ Ես չեմ կարողանալու հանդիպել ընկերներիս հետ, չեմ գնալու խնջույքների։ Իհարկե չեմ գնալու բարելու, ես նույնիսկ խանութ չեմ կարողանալու գնալ, մի զույգ կոշի գնելու, ես չեմ կարողանալու խոսել Կապրիելի հետ, լավ, դա դեռ ոչինչ, իսկ ակումբի ընկերներս… Ոչինչ, ծնողներիդ հետ կմնաս, դա լավ է, չէ… Այո, մերիկ, այնքան լավ է, որ ուզում եմ թռչել, ուղղակի մի քիչ հոգնած եմ… Պաբլո, դու պետք է իմանաս, թե քեզ ինչ չի կարելի անել տնային կալանքի տակ, լավ, այնպես որ ուշադիր ինձ լսիր, խնդրում եմ… Լավ, շատ շնորհակալություն… Ես նոր խոսեցի հեռուստաընկերությունում իմ գործընկերների հետ և ցուցումներ տվեցի, հնարավորինս քիչ անդրադառնալ Պաբլոյի թեմային և ուշադրությունը կենտրոնացնել բուն նյութի վրա։ Հրաշալի է, Ֆրանսիսկո, ես էլ եմ կարծում, որ որդիդ հնարավորինս քիչ պետք է հասարակության աչքին երևա։ Ես կարաչարկեի հաճախ այն մյուս տղային, Գաբրիելին, անդրադառնալ։ Ոչ… Մենք այդպես կարող ենք ուշադրությունը նրա կողմը շեղել։ Ոչ, ոչ, ես համաձայն եմ կնոջս հետ։ Կարծում եմ, որ դա անարդար կլինի։ Ինչպես կուզեք, բայց ես արդեն ասացի, որ այսպիսի դեպքերում չի կարելի ուրիշներին խղճալ, և հետո Պաբլոյի գործը բավական բարդ է։ Պաբլո, թույլ տուր վերջացնել այն, ինչ ասում էի տնային կալանքի մասին։ Ոչ, ուր ես գրում։ Պաբլո, գրում եմ ցնցող ընդունելու, վրայիցս գարշելի հոտ է գալիս։ Դու չլսեցիր, թե պաստաբանը նոր ինչ էր ասում։ Այո, այո, դու լավ կանես պաստաբանի խեմելու մի բան առաջարկես, կամ էլ քո սիրելի թմրանյութից։ Մի ամաչիր, հայրիկ։ Ներողություն եմ խնդրում։ Ոչինչ։ Վանիլը փոխանցիր, խնդրում եմ։ Խնդրեմ, ինչպես Կրուսը հայտնի գրողը կասեր թխվածքի մասին, Մադլենի բույրը կարող է վերակենդանացնել անցյալի ամենաչքնախ հիշողությունները։ Ես կարծես թե հիշեցի։ Իսկ հիմա շաք հարավելացրու։ Գուշակեք, ինչ է եղել։ Ինչ, ես նոր ուլտրաձայնի էի գնացել, երեխայի հետ ամեն ինչ կարգին է։ Իսկապես։ Այո, ինչ լավ է, դա իհարկե լավ նորություն է։ Այս ընտանիքին հենց այդպիսի բան էր պակասում, երեխա։ Իսկ գիտեք, թե ինչ է լինելու։ Ոչ, ոչ, նա դեռ շատ փոքր է։ Սիսերի չափ, տես։ Տեսնենք, տեսնենք, այս ինչ ուրախություն է։ Տես, Իսաբելն ուլտրաձայնի էր գնացել։ Իսկ ինձ ինչու չէիր ասել։ Որովհետև դու միշտ զբաղված ես, մայրիկ, ես մորաքրոջս հետ էի գնացել։ Կարող եմ մի րոպեով խոսել քեզ հետ։ Իհարկե։ Ինչ լավն է։ Շատ փոքրիկ է, շատ հուզիչ է, գեղեցիկ է, չէ՞, շատ ճտիկ է, բայց նա քոքրոջ բալիկն է լինելու, նա մորաքրոջից ավելի գեղեցիկ կլինի։ Շատ լավ։ Տեր աստված, մրցակիցները, դուք ձեր աշխատանքն եք կորցրել, կլրացնեք աշխատանքի դիմումները, այսօր պատասխաններ չենք տալու, շատ եմ ցավում։ Սենյոր Վալենսուելա, ինչ եք մտածում այն մասին, որ Գաբրիել Կաստրոն ներբանդում է ձեր որդին արդեն ազատության մեջ է, դուք ձեր լծակներն եք օգտագործել։ Լավ, լավ, ես կուզեի ամեն ինչ պարզաբանել, նախ և առաջին որդին ազատության մեջ չէ, նա տնային կալանքի տակ է, և ես իմ ազդեցության լծակները չեմ օգտագործել։ Կարծում եք դուք այս երկրի արտոնյալներից եք։ Լսիր, երիտասարդ, դու որ ընկերությունում ես աշխատում։ GPV-ում, սենյոր, GPV, GPV, իհարկե, իհարկե, դուք սովորական սենսացիա հետևից եք ընկած։ Ես չեմ պատասխանի, որովհետև դա հարց չէր, դա մեղադրանք էր, իսկ ես նման անհետեցությունների չեմ պատասխանում, ներողություն, խնդրում եմ, մեզ պատասխաններ են պետք, սենյոր։ Սա Իսաբելի առաջին ուլտրաձայնն էր։ Ներիր, բայց այդ բանը նրա հիշողության մեջ ինձ հետ պետք է մնար, ինձ, նրա մոր, Կլարա, դու երբեք նրա հետ չես, նրանցից ոչ մեկի, դու աղջիկ ունես, որը հղի է, նա 19 տարեկան է, վախեցած է, նա նույնիսկ չի հասկանում, թե ինչպես է փոխվելու իր կյանքը, դու նրան ընդհանրապես ոչ մի հարց չես տալիս, կարող ես քեզ հարց տալ, ինչու դու չգիտեիր, որ նա ուլտրաձայնի է գնալու, որովհետև ես մտածելու այնքան բան ունեմ, գլուխս արդեն պտտվում է, նրա համար էլ ես նրան տարա, որպեսզի օգնեմ քեզ, ինձ այդքան մի օգնիր, խնդրում եմ, ինձ թվում է, թե դու գրավում ես իմ տունը, իմ աղջիկների, որ գրավում ես իմ ամբողջ կյանքը, լուրջ ես ասում, ես միայն ուզում եմ քեզ որոշ հարցերում օգնության ձեռք մեկնել, բայց եթե դա քեզ համար այդքան տհաճ է, ես հենց հիմա իրերս կհավաքեմ ու կգնամ, բայց աղջիկներին դու ինքդ կասես, որ ես գնացել եմ, որովհետև չեմ ուզում, որ նրանք իմ կողմից էլ իրենց լքված զգան, լավ, ոչ, սպասիր, մի գնա, ներիր։ Կլարա, ինչ է եղել, սենյոր Ուրուտյան քեզ խնդրում է իր աշխատասենյակ գալ, նա ինչ-որ ոստիկանի հետ է, ուզում են խոսել քեզ հետ, լավ, շնորհակալություն։ Այս տվյալների մեջ սխալ հնարավոր է։ Ոչ, սենյորա, դա հուսալի փաստաթուղթ է։
Ձեր որդու մահվան պատճառ են դարձել գլխին ստացված երկու շատ ուժգին հարվածները։ Նա կորցրել է գիտակցությունն առաջին հարվածից հետո։ Իսկ կես ժամ անց… Սա պարտադիր է, լեյտենանտ։ Կես ժամ հետո կշարունակեք։ Նրան հասցվել է երկրորդ հարվածը, որն արդեն մահացու է եղել։ Ուրեմն Իգնասիոն տանջվել է։ Նա կես ժամ հոգեվարքի մեջ է եղել։ Երևի մտածել է մեր մասին, իր ընտանիքի մասին, այն մասին, որ հեռանում է այս կյանքից։ Քեզ այս տորթը շատ դուր կգա։ Ես դրանից մի անգամ մի անձնուհիներից եմ գնել և չես պատկերացնի, թե հիմա ինչքան եմ հավանում։ Սրա մեջ երևի ինչ-որ բան կա։ Այո, մայրիկ, կախվածություն առաջացնող ինչ-որ բան։ Մայթե, մի բաժակ թեյ կարող եմ խնդրել։ Իհարկե, Միգել։ Ես կուզեի, գիտես, ես մի քիչ կմահաճեմ թեյի հարցում։ Եթե հնարավոր է թող ջուրը լավ երա, հետո անջատիր թեյամանը, գույնը լցու դրա մեջ ու թող մի քանի րոպե մնա, մինչև պատրաստ լինի։ Իհարկե։ Ասա, ինչ է կատարվում քեզ հետ, գրողը տանի։ Ինչպիսի բարապաշար։ Դա իմ զայրույթն է խոսում։ Ինչի համար ես աշխարհով մեկ հայտարարել, որ Իգնասիոն թմրադեղեր է վաճառում։ Ես քեզ մանկուց գիտեմ, և չնայած քեզ հատուկ ցինիզմին, էլի եղել են բաներ, որոնք քեզ համար թանկ են եղել։ Դու պատրաստ ես Իգնասիոյի մասին ասացներդ հաստատել Աստծո առաջ արթվելով։ Ես միայն ուզում եմ, որ դու հասկանաս գործի լրջությունը, իմ եղբորորդուն են սպանել, քո ընկերոջը։ Չես կարծում, որ պետք է հարգես նրա հիշատակը և ամեն ինչ անես, որպեսզի արդարությունը վերականգնվի։ Ինչպես, ուրեմն դու չես ասել, որ նա էլ չխառնվի։ Դու նրա համար էր այնտեղ գնացել Լորետո։ Ոչ, դրա համար չէ։ Եվ խնդրում եմ հերիք է բոլորին, վերևից նայես ու հրամաններ տաս Անտոնիո, դու դրա իրավունքը չունես։ Լավ, լավ, բայց մենք այդպես ենք պայմանավորվել։ Դու պետք է խոսեիր Կլարա Սաբալետայի հետ։ Լսիր, ես ոչինչ չասացի, որովհետև նրան մեռած որդու նկարներն էի ցույց տալիս, և հարմար չգտա իմ միջայլոց ասել, որ նա այլևս չմիջամտի իր հարազատ որդու գործին։ Ես արդեն ամեն ինչ ասել եմ այն մարդում, որը եկել էր ձեզանից առաջ։ Այն գորշ աղվեսին, ես ոստիկանությանն ասելու էլ ոչինչ չունեմ։ Այո, բայց գործընկերս ասաց, որ ինչ-որ մեկը նկար էր ուղարկել Իգնասիոյի ընկերուհուն։ Պարզվում է, որ այդ նկարը քո հեռախոսից էր ուղարկվել։ Ես այդպիսի բան չեմ ուղարկել։ Այդ դեպքում ով է ուղարկել։ Պաբլո, ես կասեմ, թե ինչպես եմ ամեն ինչ պատկերացնում։ Ուրիշ մարդիկ էլ կային, Կատալինան, դուք և ակումբի այն աղջիկը, և ներիր, որ այսպես եմ ասում, բայց ձեզնից մեկը սկսել է խանդել։ Դա երևի Իգնասիոյի ընկերուհին է եղել, ոչ թե ես։ Ես հանուն տղամարդու գլուխս չէի կորցնի, նրանք բոլորն էլ իրենց բնույթով դավաճան են։ Լավ, ուրեմն դու նկարն ուղարկել ես Կատալինային, ապացուցելու, որ բոլոր տղամարդիկ դավաճանում են կանանց, ճիշտ է։ Ընդե, ինչու եք ինձ կանչել այստեղ, ինձ համար մի քիչ տարօրինակ է քահանայի հետ բարում հանդիպել։ Այսպես ասեմ, սա Աստծո գործերի հետ կապ չունի։ Բացի այդ ժամանակ առ ժամանակ մի բաժակ լավ վիսկի վայելելուց վնաս չկա։ Լավ, իսկ այդ ինչ Աստծուն չվերաբերող գործեր են։ Ինձ քո օգնությունն է պետք, մի երիտասարդի է պետք պաշտպանել։ Նրան սպանության մեջ են մեղադրում։ Ինչպես անցավ հանդիպումը Գիրիդի հետ։ Նա մի խոսքանք խմիչ ասաց, ոչ մի տեղեկություն չտվեց։ Իսկ դու ուզում էիր, որ նա մեզ ամեն ինչ ասեր, չէ՞։ Լավ, Անտոնիո, այն անցնենք ամենակարևորին։ Ինձ մի բան հանգիստ չի տալիս, ես չեմ հասկանում։ Ես նայում ու նայում եմ այս տեսագրությունը։ Ինչպես է ստացվում, որ այդքան մարդ տեսել է ծեծը, բայց դրանից մի կադր անգամ չկա տեսագրության մեջ։ Այո, բայց դու էիր ինձ համոզում, որ տեսագրությունը բնօրինակ է, որ ժամերը նորմալ իրար են հաջորդում, որ մոնտաժ չկա։ Գիտես ինչ, ինձ թվում է պետք է վերլուծության տալ այս տեսագրությունը։ Այստեղ ինչ-որ բան այն չէ, չգիտեմ, ստուգել է պետք։ Լավ, թող տեսնեմ, թե ինչ կարող եմ անել, որպեսզի այն արագ ստուգեմ։
Ես մտածում էի համասարան վերադառնալու մասին, եթե դեմ չեք։ Այո, շատ լավ։ Ինչքան շուտ վերադառնաս, այնքան լավ։ Իսկ ես չեմ ուզում նորից դասի գնալ։ Չեմ ուզում, որ բոլորը ցանկություն հայտնեն նկարվել սպանվածի քրոջ հետ։ Ես ուզում եմ հնարավորինս հեռու մնալ այդպիսի բաներից։ Բայց դու չես կարող հավիտյան տանը փակված մնալ, Ֆլորենսիա։ Վերքը լավանալու համար ժամանակ է պետք, եթե նա դեռ պատրաստ չէ։ Կլարա, ինչ ես մտածում։ Կլարա, մայրիկ լավ ես։ Այո, այո, ներիր, ես միշտ ասում եմ, որ չի կարելի բջջայի նվերել սեղանի մոտ։ Բայց ինչ էիր ասում։ Ոչ, ես ասում էի, որ ուզում եմ համասարան վերադառնալ, եթե համաձայն ես։ Լավ։ Ես կարող եմ նրան տանել այնտեղ ու հետ բերել։ Լավ։ Քաղցրավենի կուզող կա։ Ես ու Մարին փիլիսոփայական տորթ ենք թխել։ Եթե այսօր բույրը մնա ձեր հիշողության մեջ, մյուս անգամ նույն բանն ուտելուց այսօրը կհիշեք։ Պատկերացնու՞մ եք։ Քեզ էլ է նույն վերջաբանը սպասվում, այսքանը։ Նրանց ասա, որ դա անհայտ համարից է եկել։ Բայց որտեղից են իմացել իմ համարը։ Լավ։ Ուրեմն կհանդիպենք, դու շատ բարի ես։ Վաղնից ուզում են ընկերությունում տեսնել, համարի տիրոջը կփորձեն գտնել։ Սա անհնար է։ Հիմա աշխարհում ամեն մարդ կարող է ինձ տեսնել։ Գաղտնալսվող բջջային հեռախոսներ, մահվան սպառնալիքներ, կեղծ մեղադրանքներ մեր ընկերներից, սա ի՞նչ բան է, այնպես արա, որ վերջացնեն։ Լավ, Կլարա, հանգստացիր, հանգիստ, հավիտյան այդպես չի լինի։ Ինչ շատ-շատ են սպառնացել, բայց ես դրանք երբեք լուրջ չեմ ընդունել։ Ես շատ խոցել եմ, Սանտիագո։ Դու քո գործն ես անում ու հավատում ես քո արածին, դու միշտ համարձակ ես եղել։ Միշտ պաշտպանել ես քո սկզբունքները։ Այո, իմ սկզբունքներն անբեկանելի են, իսկ որդիս մահացած է։ Ես քո ասածի իմաստը չեմ հասկանում։ Այս ինչ է, ուր ես գնում, կարող ես բացատրել։ Դու չլսեցիր, թե ինչ էր ասում փաստաբանը։ Նստիր, նստիր, դու նստիր, նստիր, դու քո փաստաբանի ասածը չլսեցիր։ Հայրիկ, ես նայել եմ, դրսում ոչ մի ոստիկան չկա, ինձ ոչ ոք չի նկատի մի քաղաքում, որտեղ 20 միլիոն բնակիչ կա։ Դու չես հասկանում, քեզ ոչ մի բան չի հետաքրքրում։ Ինչու՞ մյուսները պետք է քո փոխարեն ամեն ինչ անեն։ Լսիր, թե ինչ կասեմ տղաս, հասարակության մեջ իմ հեղինակությունն է վտանգված, բոլոր գործընկերներս այն կարծիքին են, որ ես թույլ հայր եմ։ Լավ, գուցե այդպես է, բայց ես այս ամենից մի բան եմ ուզում իմանալ, որ պահից դու այսպես կործանեցիր կյանքդ։ Ես ուզում եմ հասկանալ, կարող ես ամեն ինչ դեռ ուղղել, թե ոչ։ Տղաս, ասա, ինչու ես թմրանյութեր օգտագործում։ Լուրջ ես հարցնում, հայրիկ։ Այո, խնդրում եմ։ Նորից, հայրիկ։ Լսիր, ես նոր խնդիրներ չեմ ուզում։ Լսիր, լսիր, ինձ խնդրում եմ տղաս։ Մենք մի ընտանիք ենք, մենք հայր ու որդի ենք, մենք պետք է շփվենք իրար հետ, խնդրում եմ, գոնե փորձիր։ Լավ, շնորհակալ եմ։ Լավ, լսիր, ուղղակի ես զգում էի, ես մի տեսակ դատարկություն եմ զգում ներսումս, հասկանում ես։ Այո, չգիտեմ, չգիտեմ ինչպես բացատրեմ։ Օրինակ դու ինչու հիմա մարի խոանա չես սխում, ինձ էլ մի գլանակ կտաս։ Մենք իրար առաջ սրտներս բացելով կզրուցենք, ինչ կասես։ Լավ, մի քիչ, մի երկու անգամ կծխենք։ Քանի որ անկեղծ խոսում ենք իրար հետ, ես էլ կուզեի քեզ մի բան ասել։ Անկեղծ, ես շատ կուզեի Իգնասիոյի նման որդի ունենալ։ Քեզ ինչ եղավ, հայրիկ, ինչ եղավ։ Դրա համար էլ միջև չկա վստահություն, չկա փոխադարձ արգանք։ Հայրիկ, ես էլ կուզեի անկեղծ լինել քեզ հետ։ Հայրիկ, քեզ ինչ է եղել։
Հայրիկ, դու էլ պետք է մի անգամ ինձ հետ գաս ու հասկանաս այդ վայրի իմաստը, այդ լողափի։ Կարծում ես ես այդ տարիքում կարող եմ սերֆինգ սահորել, դու լրիվ գժվել ես, ես կխեղթվեմ, ոտքերս կկոտրեմ, շնաձկան բաժին կդառնամ։ Այդքան տախտ կալի մի եղիր, լսիր, դու դեռ մանուկ ես, դու դեռ ուժեղ մկաններ ունես, ինչ փոր է, ամեն ինչ իր տեղում է, Հայրիկ։ Flor! Hayrik! Hayrik! Tghas! Ինչ առանձնահատուկ բան կա դրա մեջ։ Ես չեմ հասկանում։ Հանգստացեք, սենյոր, նայեք այնտեղ, հավանում եք։ Ոչ, դա հենց իմ ուզած մեքենան է, Հայրիկ։ Ինձ կպտտես։ Սանտիագո, դու լավ ես։ Ռենատա, ուզում եմ մենակ մնալ։ Ոչ, ես քեզ մենակ չեմ թողնի։ Ռենատա, խնդրում եմ, որ գնաս, մենակ թողից։ Ոչ, ես չեմ գնա, ինձ մի խնդրիր գնալ։ Խնդրում եմ, ասա, ինչ կարող եմ անել, որպեսզի դու քեզ լավ զգաս։ Ռենատա! Բարի լույս, բարի լույս, սուրջ կխմես։ Այո, խնդրում եմ, ես ասես զոմբի լինեմ, գիշերն այնքան վատ եմ քնել, իսկ Մարին որտեղ է։ Նա շուտ է դուրս եկել, քննություններ։ Քեզ ինչ էր եղել գիշերը, հաղորդագրություն էր ստացել, որ ազդել էր վրատ, ինչ էր գրված, սպառնալիք, ես պետք է ընկերություն գնամ դետեկտիվ Ավելիկայի հետ հանդիպելու։ Իմ փոխարեն կմնաս աղջիկների մոտ։ Իհարկե, իհարկե, այո, շատ շնորհակալ եմ։ Բարի լույս, բարի լույս։ Ողջույն, սիրելիս։ Ինչպես քնեցիր։ Լավ, իսկ դու։ Ոչ այնքան, սուրճ կուզես։ Այո, խնդրում եմ։ Լավ։ Դե լավ, ես գնամ, հաջողություն, շնորհակալություն։ Քեզ էլ։ Հաջողություն, շնորհակալ եմ։ Ես ուզում էի հարցնել ձեզնից բացի ուրիշ որևէ մեկին էլի սպառնացել են։ Ուրիշ ոչ ոքի, բայց իմ կարծիքով ինձ սպառնալով սպառնում են նաև ամբողջ ընտանիքիս։ Ամեն դեպքում հիշեք, ես զգուշացրել էի, որ ճիշտ կլինի թողնել, որպեսզի ոստիկանությունն իր կորցնանի։ Ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Ես չգիտեմ, թե ավելի մատչելի ինչպես բացատրեմ ձեզ։ Ուզում եք ասել, որ մեղավորը ես եմ։ Ոչ, ոչ, բոլորովին, ես այդպիսի բան չասացի։ Ես չեմ հասկանում, թե դուք ինչ եք անում այստեղ։ Շուտով կիմանաք։ Ողջույն, Կլարա։ Ահա այն ինչ խնդրել էիր։ Բարի լույս, դա ի՞նչ է։ Այն մարդիկ, որոնք ես առաջ սպառնացել էին, նա ինձ խնդրել էր գտնել նրանց, ես միայն փորձում եմ օգնել։ Իհարկե, ու նաև տղայիցս հնարավորինս ուշադրությունը շեղելու համար, չէ՞։ Ես նոր մի ռեպորտաժ տեսա, որտեղ առնվազն 10 րոպե նվիրել էիք Գաբրիելին, ասես նրա մեղքը վաղուց արդեն հաստատված է։ Ես դրա հետ ոչ մի կապ չունեմ։ Ես ձեզ մենակ կթողնեմ, որպեսզի դուք հաջողությունները փոխանակեք ու մտքեր կիսեք իրար հետ։ Բայց մի հարց. Որտեղ կարող եմ գտնել մեկին, որ եթե հնարավոր է խոսել։ Ես դերասանուհու նկատի ունեմ, մեկին, ով մտերիմ է ձեզ հետ։ Մի ռոպե, խնդրում եմ։ Մարգարիտա, դետեկտիվ Ավելիկան է գալիս այդտեղ, խնդրում եմ խոսիր նրա հետ։ Աջից երրորդ դուռը։ Ու եք ծեմ ձեզ։ Ոչ, ոչ, ես ինքս ճանապարհը կգտնեմ։ Աջից երրորդ դուռը։ Այո, ճիշտ այդպես, ես ձեզ լավ ընկերոջ հետ եմ թողնում, շնորհակալ եմ։ Լավ, Կլարա, դու ճիշտ ես, իմ որդին անպիտան է, քո որդին իմից ավելի լավն էր։ Բայց նա իմ որդին է, Կլարա, ես պետք է նրա կողքին լինեմ, ես նրան սիրում եմ այնքան, ինչքան դու քո որդուն ես սիրում։ Եվ խնդրում եմ, մի կտեր Վիլմայի տեից, նա քեզ քրոջ նման է սիրում, նա շատ կապված է քեզ։ Ես շատ գործ ունեմ։ Գաբրիել, սրանից հետո քո շահերը կպաշտպանի փաստաբան Գուստավո Լիման։
Evat ce, vaiți mai ric, menc inchipes în care o analogă ce ale nerațarăuțiunii amas. Dreamasin mi-a dat sirea it hars, dar te luțuați. Senior, nici cartul, ies că care o anam și durs gale steriți. Ele sir gapier. Ies să anotați elem cu gorținie, cartul meu chies care o remara cazatel. Gorțul voroș, anham o pata scanuțun mercan. Hodem mega drian, chiar aș ca șfel, arans bavare a rapațul sterii. Ies nahe varaș pet chestu gema cu bian vetan cu ceana șatogneri. Baez de rani sin ce șahelu, neram ca se n-ai nici rențe de rând, voci temes. Mengone care o remi porțel. Țețin șat văcanere în el. Chiechțuț muctală, hanța gorțuțune amarfum. Lav, lăsir Gabrieli, ies că stă înainte haznă la ruțunem talis. Mă tați este of care ai chișer, mă dacă ai cum vor că lovea asta del de pieri cone care a grețună. Miguel, am ceap și noroc alem de zai să meni hamar, să o achirașche. Asta o gorțer, n-am când ne lie. Sirele, sin ce e el? Sa in ce? Tata canța nu s-a ghire. Uzum în vor iese, în vătangutian aș hato nere, vă caiuți un tank. Ai eu, băiți voi cinci? Du tacțene lui Banciunes, ce? Ciști ce? Du tacțene lui Inci Forbanunes, Hans. Șadir lăsir tenis, șatu șadir lăsir. Lav mă tațiș de ince sa se lumeați. Du ai tăvă ince și ceanăcium. Ința măr meche. Ința măr meche te du ince stăneanța asel. Du hoscheriță că hărajarves. Lăsumes, parze! Parze, Hans. Nahkam voreve banasele, menk ankerner enk maite. Ies gitem vor menk erkus el pashtpanum enk mer yerekhanerin. Bayts petki asem, vor Pabloin oknutyun e petk. Menk hints aitpes el anum enk amen or sirelis. Oknum enk Pabloin. Mi rog pe lav. Տեսնեմ թե ով է։ Դետեկտիվ, ի՞նչ եք անում այստեղ։ Եկել եմ Պաբլոին ձերբակալելու, որտեղ է նա։ Ի՞նչ։ Կատակում եմ, սենյորա։ Բայց ես պետք է խոսեմ նրա հետ, կանչեք նրան, խնդրում եմ։ Նա ընկերուհու հետ է, հիմա նրան կկանչեմ։ Պաբլո։ Գալիս եմ։ Ինչ կամա։ Դետեկտիվն է այստեղ, դուրս արի այստեղ։ Գալիս եմ, լավ։ Սենյորիտա գարսա, ինչպիսի անակնկալ։ Ես էլ ուզում էի հետո ձեր տուն գալ։ Ինչքան բենզին խնայեմ։ Հիմա ինչ եք ուզում։ Մենք աչքի ենք ասկացնում այն հաղորդագրությունները, որ ուղարկվել են Իգնասիայի մահվան գիշերը։ Այն զանգերը, որոնք եղել են Լա Նեգրայից, ու էլի այդպիսի բաներ։ Ասա, Կատալինա, դու Իգնասիայի նկարը ստացել ես Դենիսի հետ համբուրվելուց։ Այո։ Այո։ Զարմանալի է։ Իսկ ինչու մեզ չես ասել դրա մասին։ Ես դրան մեծ նշանակություն չեմ տվել։ Նա ստացել է այդ նկարը, հետո ինչ կա դրա մեջ։ Նրա մեջ, որ փեսացուն համբուրվում է ուրիշ աղջկա հետ։ Ամենահետաքրքիրն այն է, որ դու ես դա ուղարկել։ Ամեն ինչում ես եմ մեղավոր, ուրիշ ինչում եք ինձ մեղադրելու։ Ինգրիդ պարան, դու նրա հեռախոսն էիր վեցրել այն գիշեր, երբ սպանվել էր ընկերդ։ Դու ես ուղարկել։ Ինչու ես այդպիսի բան արել, Պաբլո։ Նա քո լավագույն ընկերն էր։ Անկեղծ ասած, ես այնքան լավ չեմ հիշում, թե ինչ էր արել այդ գիշեր։ Լավ, լսեք, խնդրում եմ։ Իրար նկարներ ներբեռնելը շատ տարածված է պատանիների մեջ։ Ինչու եք դրան այդքան մեծ նշանակություն տալիս։ Այո, ես հարբած եմ, ինչ կա դրա մեջ։ Պետք է մեծ ափսոսանք հայտնեմ, Պաբլո։ Դու գաղափար չունես, թե ինչ բան է ընկերությունը։ Դա նույնիսկ կատակ անվանել չի կարելի։ Դետեկտիվ, նա արդեն ասաց, որ դա հիմար կատակ էր։ Ինչ էր կատարվում քո Իգնասիայի միջև։ Ասա, դու եվ Իգնասիոն կրվել էիք այդ գիշեր, ինչու էիք կրվել։ Ասա, դու աչք էիր դրել նրա արսնացուի վրա, խանդում էիր, որովհետև նա քեզնից ավելի տեսքով էր ու ավելի խելացի։ Մենք հետո աչքի կանցկացնենք գիրքը, երբ սովորես կտեսնես, որ ոչ մի բարդ բան չկա։ Ես զարմացած եմ, որ քեզ նորից այստեղ եմ տեսնում։ Որոշել ես կյանքդ Աստծուն նվիրել։ Դու ես փաստաբան գտել Գաբրիելի, եղբորդ որդուն սպանողի համար։ Եթե նա իմ եղբոր տղան է, ուրեմն Պաբլոն ու Գաբրիելը չպետք է փաստաբան ունենան, որ նրանց պաշտպանեն։ Ոչ, Սանտիագո, դա անարդար է։ Ես զարմացած եմ, որ դու որպես օրենքի մարդ այդպիսի բաներ ես ասում։ Նույնիսկ վերջացած հանցագործը արդարամիտ դա դիարժանի։ Ինչ փորձություն եք այդ Աստվածից ուղարկելի դեմս քո բարժամտության։ Այնքան անմեղ, այնքան հավատով լի աչքերով ես նայում մարդկանց։ Պաբլոն ու Գաբրիելն էին հարբեցել իմ որդուն։ Նրանք էին նրան ծեծել։
են, նրանք էին սպանել, ցածկս են ժայռից, և երբ ես ոստիկանությանդ միասին դա ապացուցեմ, դու շատ կամաչ ես, իմ կրծեր եղբայր, և աշխարհում ոչ մի աղոտք քեզ չի ազատի մեղքի զգացումից, որ բուն է դնելու քո հոգում։ Նրանք այստեղ են, Հանսն ու Լանեգրա ակումբի անվտանգության աշխատակիցները, փորձագետներն էլ ստուգում են տեսագրությունը, այսօր պատասխան կտան, դու զանգեր տվել առանցին թույլտվության։ Հիմա արձականի տակ է դրվել իմ հեղինակությունը։ Անտոնիո, ներիր, բանն այն է, որ ես սխալվել էի տեսագրության հարցում, ամեն ինչ չէի ստուգել, ես իսկ մեղավոր զգացի։ Բայց լսիր, ամենակարևորն այն է, որ… Ամենակարևորն այն է, նորեկ, որ պետք է հարգել վերադասին, մտցրու դա գլուխդ, հակառակ դեպքում շատ հեռու չես գնա։ Առաջ! Սա շատ շիտակ հարց է։ Դուք այդ գիշեր, ծեցել եք, թե չեք ծեցել Իգնասիո Ուռուտյային։ Ում, բոլորովին։ Ես իմ արդկանց միայն հանձնարարել էի նրան սիլարիր դուրս հրավիրել ու կնուարկել։ Եվ գիտեք ինչ, հայտղան լրիվ իրեն կործել էր, նա այնտեղ բոլորին խանգարում էր։ Հերիքի անի մաստ խոսեք, ակնհայտ է, որ դուք սիրում եք մարդ ծեցել։ Այո, ես միշտ էլ բռնցքամարտը շատ եմ սիրել, բայց ես միշտ կանոններով եմ մրցել։ Դու 3 տարի առաջ հարձակվել էիր մի վարորդի վրա։ Այդ մարդն ապուշի պես էր մեքենան վարում, նա ինձ քիչ էր մնում տափողակ սարքեր, հենց այդպես։ Ես նրան մի կարգին չեմ էլ ծեցել։ Իսկ կտրված ձեռքն ու 4 կողը, իմ տղաները ազնիվ անհատներ են, նրանք պատրաստված են կասեցնել ցանկացած գործողություն, որ նուխված կլինի մեր հաճախորդների անվտանգության դեմ։ Մենք ամեն ինչ անում ենք հենց նրանց համար։ Շատ լավ, ենթադրենք մոռացանք այդ մարդուն, նրան, որի ձեռքն ու կողերն էին կոտրել, միայն մեքենան արագ վարելու համար։ Բայց այստեղ ավելի հետաքրքիր բան է կատարվել։ Մենք կարող ենք մի ուրիշ գործ մեջտեղ բերել։ Դրա հերոսուհին մեծ սիրով բանդ կգցի քեզ նման խոզին։ Պատրիսիա Գոնսալես, այդ անունը քեզ ինչ-որ բան ասում է։ Դու բռնաբարել ես նրան, արել ես ինչ մտքովդ անցել է 7 ամիս առաջ։ Նա էր մեղավոր։ Ես ընդամենը տղամարդ եմ։ Հիմա կտեսնենք, թե ինչքան տղամարդ ես։ Դա այն շիկայերն էր, նա սկսեց խփել տղային։ Ես նրան միայն գցեցի, նրան Ալֆրեդոն սկսեց ծեցել, ես ասացի, որ վերջացնի, բայց նա արդեն շատ էր ոգևորվել։ Դե, եթե իմ տղաները ծեցել են այդ երիտասարդին, ապա դա լրիվ իմ կամքին հակարակ եղել։ Բավական է, խափես Հանս, մենք երկուսս էլ լավ գիտենք, որ դու քո մարդկանց ուղարկել էիր Իգնասիո եթերից։ Դե, շարունակիր ամեն ինչ պատմել, թե չէ քեզ համար ավելի վատ կլինի։ Սպակարվալյո, թողնենք, որպեսզի մեր ընկերը մի քիչ մտածի։ Անտոնիոն ամերն է, ինձ թվում է, մենք ավելի ստացանք Հանսից, քան նույնիսկ սպասում էինք։ Երևի նրա ավազակները սպանել են տղային, մենք պետք է շարունակենք սեղմել նրան։ Խնդրում եմ, չի կարելի, նրա պաստաբանն այստեղ չէ։ Բայց մի հարցում ես քեզ հետ համամիտ եմ կարվալը, նա մերն է, ես չգիտեմ, թե մենք միջև ուր կհասնենք, բայց ես չեմ ուզում նրան դուրս թողնել մեր ձեռքից, նա լրիվ մերը կլինի, եթե խելացի գործենք։ Նայիր, դետեկտիվ, սպա, այն տեսագրության վերլուծությունը, որ հանձնարարել էիք, արդեն արված է։ Արդյունքը տեսեք, ահա մեկը, այև մյուսը, ինչ եք տեսնում։ Նայեք այս մարդուն։ Նա անհետացավ։ Ինչ-որ կախարդանքով անհետացավ։ Ավելի ճիշտ, ինչ-որ մեկը նրան անհետացրեց։ Ես ոչ մի կասկած չունեմ, որ այս տեսագրությունը մոնտաժված է։ Մարդիկ ճիշտ են ասում, որ ծեց է եղել։ Բայց պետք է ասեմ, որ նա, ով աշխատել է այս տեսագրության վրա, շատ է մուտ եղել։ Իսկապես, չեմ կարողանում հավատալ, ինչպես կարող էին անուշադրության մատնել այդպիսի բանը, ուրիշ ինչ կա տեսագրության մեջ։ Ալֆրեդան ու այն շիկահերը դաժանորեն ծեցում են իմ որդու փողոցում։ Այդ ընթացքում ինչ ասես կարող էր պատահել։ Իհարկե։ Ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Հարցն այն է, թե ինչու նորմալ չէիք նայել այդ տեսագրությունը, ինչու էիք այսքան ուշացնում։ Ցավոք սրտի նման գործերում այդպիսի բաներ երբեմն պատահում են։
Ոչ, ոչ, մեղավորը ես եմ։ Ես եմ դրա համար պատասխան տալիս, ուրիշ ոչ ոք։ Ես պահանջելու եմ, որպեսզի դեպքի վայրում վերականգնենք իրադարձությունների ընթացքը բոլոր կասկածյալների, անվտանգության աշխատողների, բոլոր նրանց մասնակցությամբ, ովքեր կարող էին ինչ-որ բան անել Նաչոյին այդ գիշեր։ Ես էլ եմ ուզում այնտեղ լինել։ Չեմ կարծում, որ դա հաջող միտք է։ Այնտեղ են վերվելու կասկածյալները։ Իրավիճակը շատ բարդ է լինելու։ Ձեզ համար ցավալի կլինի։ Ինձ համար ոչինչ չի կարող ավելի ցավալի լինել, քան այն, որ ես չգիտեմ իր որդուն սպանողի անունը։ Դրա համար էլ ես ուզում եմ այնտեղ լինել և խնդրում եմ, ինձ չմերժեք։ Ֆիլմը կրկնօրինակվել է Շանթ հեռուստաընկերությունում 2016 թվականին։